Խորանին թառածը, սա օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնի փոխտնօրենն է, իր տաբատը տարեց կնոջ առջեւ իջացնել սպառնացողը Նիկոլական համայնքապետ է, ի դեպ երկու համայնքապետեր աշխատանքի ժամին այնտեղ սպառնում էին, հայհոյում էին հավատացյալ ժողովրդին, եւ Նիկոլ էս ամենը ֆուլ տեղավորվում է ձեր էթիկայի հանձնաժողովի ընդունած կանոնագրքի մեջ՝ չհայհոյել, ոչ կոռեկտ գործողություններ չանել։ Հիմա այս համայնքապետերից մեկը, ով տարեց կնոջը սպառնում էր, որ ինքը կնոջ առջև կիջեցնի իր տաբատը, բա տղա էիր, իջացնեիր, ձեր էթիկայի կանոնների համաձայն օքեյ է։ Ես կրկնում եմ, այն, ինչ տեղի ունեցավ կիրակի օրը Էջմիածնում, ես չեմ տեսել պատմության որևէ դրվագում, որ թուրք, արաբ, սելջուկ նվաճողները այդպես մտնեին Մայր Աթոռ։ Ավելին, կրկնում եմ, պատմության մեջ վկայություններ կան, որ իրենք Մայր Աթոռ մտնելուց անգամ իրենց կոշիկները հանել են եւ նոր են մտել Մայր Աթոռ, բայց մենք տեսանք կիրակի օրը ագրեսիվ գազազած մի փոքրիկ խմբակի, ով ճանգռտում էր, քացիներով խփում էր Մայր Աթոռի դռանը, եւ տեսանք կադրեր, թե ինչպես այդ գազազածներից մեկին, որի տեղը վստահաբար կրկեսում ա որպես օրանգուտանի նման տարբեր խորաններ թռչողի, նրան հանդարտեցնելու փորձի ժամանակ է վատացել Տեր Վրթանեսի ինքնազգացողությունը, եւ հենց այդտեղ է, որ Տեր Վրթանեսը ստացել է ինֆարկտ եւ նրան արագ հոսպիտալացրել են եւ արագ ստենդավորել են։